Հետաքրքիր է։ Շատ հետաքրքիր է։ Հին աշխարհի պատմությունն է։ Մեսոպոտամիա կամ Միջագետք։ Տարածքն ընկած է Եփրատ եւ Տիգրիս գետերի միջև։ Այստեղ են սկիզբ առել մեծագույն քաղաքակրթությունները՝ Բաբելոնը, Աքադը, Ասորեստանը։ Դժվար չէ։ Մի փոքր։ Եթե մի բան չհասկանամ, դու ինձ կպատմես։ Իսկ պատմություն տանող կախարդական դուռը հիշում ես։ Վաղուց չենք բացել այն։ Հա, պապ, գնանք, հա։ Դե ինչ, առաջ, դեպի Միջագետք։ Առաջ, դեպի պատմության խորհրդանոց, Բաբելոն։ Ուխ։ Այսպիսով սկսում ենք ճամփորդությունը։ Պապ, որտեղ ենք մենք։ Սա Բաբելոնի քաղաքային դարպասն է։ Իշտար աստվածուհու դարպասը։ Իշտարը պատերազմի աստվածուհին էր։ Նրա պատվին տաճարներ են կառուցվել։ Նրան պաշտել են Միջագետքի ժողովուրդները, շումերները, խուրիները, աքադները։ Պաշտել են պատերազմի աստվածուհուն։ Գիտես, զարմանալու ոչինչ չկա։ Մարդիկ ավելի հաճախ կռվել են, քան ապրել խաղաղ, եւ բոլոր կռվողներն էլ որևէ աստծո պաշտպանության կարիքն են ունեցել։ Թեպետ որոշ գիտնականները համաձայն չեն, որ Իշտարը պատերազմի աստվածուհի է։ Ոմանք համարում են, որ նա պտղաբերության աստվածուհին է եղել, ոմանք սիրո եւ գեղեցկության։ Ինչպես հին հռոմեացիների Վեներ աստվածուհին։ Կամ հույների Ափրոդիտեն։ Բայց առայժմ դու երևի այնքան էլ ծանոթ չես հույների եւ հռոմեացիների պատմությանը։ Բացարձակ ծանոթ չեմ։ Այ հաջորդ անգամ կայցելենք Հունաստան կամ Հռոմ։ Լավ ասացիր։ Կայցելենք Հունաստան կամ Հռոմ։ Պապ, իսկ նրանք Բաբելոնից հեռու են։ Իհարկե հեռու են, բայց բաբելական թագավորության ժամանակ նման պետություններ դեռ գոյություն չունեին։ Նրանք ավելի ուշ են ստեղծվել։ Իսկ զգեստը քեզ չի զարմացնում։ Դե ոչ։ Բաբելոնում երևի այսպես են հագնվել։ Գրեթե այսպես։ Բանն այն է, որ Միջագետքի պետությունները մի ամբողջ 2.5 հազարամյակի պատմություն ունեն։ Պատկերացնում ես, քանի անգամ են տարազը փոխել։ Նայիր, ահա աշխարհի քարտեզը ինչպես պատկերացրել են բաբելոնացիք։ Եվ իր ստեղծումից 2600 տարի անց պատմաբաններն ուսումնասիրել ու վերծանել են այս քարտեզը։ Նրանք երկիրը պատկերել են շրջանաձև, տեղավորել օվկիանոսում եւ շրջապատել են 7 մայրցամաքներով ու կղզիներով։ Նրանք արդեն գիտեին մայրցամաքների գոյության մասին, բայց դեռևս պատկերացում չունեին, թե ինչ ժողովուրդներ են ապրում այնտեղ։ Նրանք քաջատեղյակ էին իրենց հարևաններին։ Հյուսիսում պատկերել են սարեր։ Հստակ երևում են Բաբելոնն ու Եփրատ գետը։ Ահա այն։ Հենց մեր կողքին է հոսում է ինքն իրեն, տեսնում ես։ Այս շրջանակները բաբելոնացիներին հայտնի հարևան պետություններն են ու խոշոր քաղաքները։ Խաբանը, Դերին, Բիտլակինը։ Այսօր ոչ ոք այլևս չգիտե, թե դրանք ինչ երկրներ են եղել եւ ովքեր են բնակվել այնտեղ։ Բայց եթե Բիտլակինը տեղադրենք ժամանակակից քարտեզի վրա, կտեսնենք, անհիշելի ժամանակներում հենց այստեղ են ապրել հրեաներն ու արաբները։ Քարտեզի վրա այսպիսի տեսք ունի Աֆրիկան։ Ուրեմն այստեղ է գտնվում հին Եգիպտոսը, Ասորեստանը, մեծ Ասորեստանը։ Այս պետությունը կործանվել է մեր թվարկությունից առաջ 7-րդ դարում։ Եվս մեկը, հյուսիսի հարևանը, լեռների տեղում։ Այդ երկիրը տարբեր անուններով են կոչել. Արարատ, Հարատա, Ուրարտու, ավելի ուշ Արմենիա, Հայաստան։ Այդ ամենը որտեղից գիտես։ Տեսնում ես, դա այստեղ է գրված, քարտեզի հակառակ կողմում։ Սրանք ինչ է, տարեր են։
Այս նշանները դաջվում էին թաց կավի վրա հատուկ փայտիկով, որը խորը հետք էր թողնում, սեպիկների նման, որի համար էլ այդ գիրն անվանել են սեպագրություն։ Հետո բնակիչները թրծում էին վառարանում, կարծրացնում, որի շնորհիվ դրանցից շատերը պահպանվել են մինչև օրս։ Միջագետքի ժողովուրդները դարեր շարունակ սեպագրեր են գործածել եւ մեզ թողել են հազարավոր հետաքրքիր գրություններ։ Գիտնականները վերցանում են դրանք եւ այդպիսով մենք տեղեկանում ենք 3 եւ նույնիսկ 5000 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների մասին։ Բայց մտնենք քաղաք վերջապես։ Սա Բաբելոն քաղաքն է, թե երկիրը։ Ամենաուշագրավն այն է, որ Բաբելոն երկիր գոյություն չի ունեցել, եղել է քաղաք, պետության մայրաքաղաք։ Արդեն մեր օրերում այդ պետությունն անվանել են Բաբելոնիա։ Բայց դու չես սխալվի, եթե ասես, որ Բաբելոնը Աքքադ երկրի քաղաքն է, կամ Շումեր երկրի։ Բանն այն է, որ տերությունները հաջորդել են միմյանց, այստեղ մշտապես ապրել են ցեղակից ժողովուրդներ, եկել են նաև ոչ ցեղակիցներ, սակայն շուտով մերվել են տանտերերի հետ։ Նրանք ստեղծել են համընդհանուր հարուստ մշակույթ, որի մեջ միաձուլվել են շումերների եւ խուրիների, աքքադացիների եւ ասորիների, խալդերի եւ արամեացիների մշակույթները։ Թե երբ եւ ինչպես են որոշ տերություններ զարգացել եւ մյուսներն անհետացել, դժվար է պարզել։ Այս քարտեզը կազմողարդի գիտնականները պետություններից շատերին ճանաչում են միայն դրանց արքաների կամ տիրակալների տարբեր լեզուներով գրություններից։ Ուրեմն, թե ինչ պետություն է եղել, որոշում են նրանով, թե բնակիչն ինչ լեզվով է գրված։ Եթե բնակիչն ասորերեն է, ուրեմն կառավարել են ասորական արքաները, իսկ պետությունը եղել է Ասորեստանը։ Եթե բնակիչն աքքադերեն է, ապա պետությունը Աքքադը։ Ճիշտ է։ Ապրես, նույնիսկ չես պատկերացնում, թե ինչքան ճիշտ բնորոշեցիր։ Ամբողջ աշխարհի գիտնականներին կուրախացներ նման ձևակերպումը։ Առաջադիմում ես։ Իհարկե, հաստատապես դժվար է պնդելը, միշտ չես կարող պատկերացում կազմել քաղաքի կամ երկրի մասին։ Ինչ անուն տաս այսօր այն քաղաքին, որն ինչ-որ ժամանակ այստեղ է գտնվել, եւ բնիկներն ինչպես են անվանել նրան, եւ նրան ինչպես են կոչել հարևանները։ Հաճախ տարբեր հարևաններ այլ կերպ են անվանել հենց նույն ժողովրդին։ Բայց Բաբելոն քաղաքը միշտ է եղել։ Այո, բայց նրան անվանել են եւ Բաբիլու, եւ Բաբիլոն, նույնիսկ Կանդիգիրա, շումերական լեզվով։ Իսկ Բաբելոնին ծանոթ ենք Աստվածաշնչից։ Քաղաքի այդ անվանումը արամեերեն լեզվով է։ Այսօր միայն մի քանի հարյուր մարդ է իրեն համարում արամեացիների հետնորդ, որոնց լեզվով մի ժամանակ խոսել են միլիոնավոր մարդիկ։ Նրանք էլ հենց քաղաքն անվանել են Բաբելոն։ Իդեպ, դու Նոյան տապանի առասպելը գիտես։ Նավ գազանանոցի մասին։ Դե ոչ այնքան գազանանոցի, որքան նավի։ Այդ մասին գրված է Աստվածաշնչում։ Պատմվում է, թե մարդիկ այնքան չարություն են գործել, որ Աստված զայրացել է եւ որոշել վերացնել մարդկային ցեղը։ Բայց նա տեղյակ էր, որ երկրի վրա ապրում էր Նոյի ընտանիքը, բարի եւ օրինավոր մարդիկ։ Ինքը Նոյը, նրա կինը եւ 3 որդիներն իրենց կանանցով։ Եվ Աստված Նոյին ասել է. «Մարդիկ զայրացրել են ինձ եւ որոշել են վերացնել բոլորին անխտիր։ Ես երկիրը ջրով կծածկեմ, մինչև լեռների գագաթները, ծովը կտարածվի այնտեղ, ուր ցամաք է եղել, եւ այդ ծովում կխորտակվեն չար անգութ խաբեբամարտիկ, եւ միայն քո ընտանիքին կյանք կպարգևեմ։ Փայտից նավ կառուցեք, որը ձեզ կփրկի իմ զայրույթից։ Ձեզ հետ կվերցնեք բոլոր կենդանիներին զույգ-զույգ, բոլոր թռչուններին զույգ-զույգ։ Եվ ձկներին։ Ձկներին ինչու։ Նրանք չէին էլ խեղդվի։ Այսպիսով կվերցնեք ուրեմն զույգերով եւ բոլորին կքշեք նավ։ Իսկ տապանը նավն է։ Իհարկե։ Եվ Աստված անձրև թափեց երկրի վրա։ Օրեր շարունակ գիշեր-ցերեկ անձրև էր գալիս, եւ բոլորը խեղդվեցին։ Միայն Նոյի ընտանիքը փրկվեց։ Օրեր շարունակ ալիքները տարուբերեցին նրանց եւ վերջապես լողալով հասան Արարատ լեռ եւ կանգ առան գագաթին։ Անձրևը դադարեց, բայց դեռևս ջուրը չէր իջնում։ Մի անգամ Նոյը բաց թողեց ագռավին, որպեսզի իմանար, թե արդյոք նա որևէ տեղ կթարի, արդյոք ինչ որտեղ ջուրն իջել է, բայց ագռավը չվերադարձավ։
Այդ ժամանակ Նոյը մի քանի օր էլ սպասեց ու բաց թողեց աղավնուն։ Աղավնին թռավ եւ երկար ժամանակ չէր վերադառնում։ Իսկ հետո թռավի հետ եկավ ձիթեն ու ճյուղը կտուցին եւ բոլորը հասկացան, որ երկրի վրա ծառերը ծաղկել են, ուրեմն ցամաք կա եւ կարելի է սարից իջնել։ Լավ է որ ճային բաց չեն թողել, նա ջրահեղձի վրա կթառեր։ Երևի նրանցից շատերը ջրի երեսին էին մնացել։ Թու, այ քեզ ջահելություն։ Ամերիկյան ֆիլմերով շատ բան եք տեսնում։ Լավ է որ ճայը շատ բան չի տեսնում, թե չի անպայման կթառեր։ Վերջ տուր։ Պապ, իսկ Նոյը ճանճերին էլ իր հետ վերցրեց, ուտիչներին էլ, փայտոչիլներին էլ, իսկ վագրերն ու արհյուսներն ինչ էին ուտում։ Երևի դինոզավրերը վերացան, որովհետև նրանցով կերակրում էին արհյուսներին ու բորենիներին։ Լսիր, դա լավ է, որ կարողանում ես քեզ ու ինձ բարդ հարցեր տալ, բայց հիմա դա թողնենք։ Հիմա Բաբելոնի մասին։ Պարզվում է հին միջագետքում Աստվածաշնչից շատ առաջ կավե բնակիչների վրա գրի են առել Քսիսուտրոսի եւ նրա զավակների պատմությունը, թե ինչպես նրանք հատուկ կառուցված նավով փրկվել են ջրհեղեղից։ Երկար ժամանակ նավարկել են Փոթորկոտ ծովի վրա, չհանդիպելով ոչ մի ցամաքի, հետո կանգ առել հյուսիսում Սարի գագաթին։ Քսիսուտրոսը Նոյի նման թռչուններին բաց է թողել ցամաք փնտրելու։ Նույնը ինչ Աստվածաշնչում։ Համարյա բառ առ բառ։ Ուրեմն ջրհեղեղն այնուամենայնիվ եղել է։ Եթե ոչ ջրհեղեղ, ապա հեղեղատ եղել է։ Նայիր, սրանք շինությունների մնացորդներ են, խեցեղենի կտորներ, արձանների բեկորներ, այստեղ մարդիկ են ապրել։ Հողի շերտը, որի մեջ մնացել են մարդկային կյանքի հետքերը, անվանում են մշակութային շերտ։ Ավելի վերևում տեսնում ենք տիղմի մուգ շերտը, բայց տիղմի նման քանակությունը կարող էր այստեղ գոյանալ միայն ջրի բազմամետրանոց շերտի արկայության դեպքում։ Բայց ահա տիղմի շերտի վրա մենք դարձյալ տեսնում ենք մշակութային շերտը։ Ուրեմն մարդիկ ապրել են ապրել, իսկ հետո երկար ժամանակ ջուր է եղել, հետո նորից ետ է քաշվել, մնացել է տիղմը։ Եվ նորից մարդիկ սկսել են ապրել, հեղեղատ է եղել։ Կամ ջրհեղեղ։ Ամեն ինչ համընկնում է։ Ինչպես Աստվածաշնչում եւ ինչպես Աստվածաշնչում փրկվեց միայն մի ընտանիք՝ Քսիսուտրոսի ընտանիքը։ Իդեպ Քսիսուտրոսին տարբեր անուններ են տվել։ Շումերները Քսիսուտր, բաբելոնացիք Ուտնապիշտիմ։ Ուտնապիշտի։ Հենց այդպես, ինչ է տարօրինակ է հնչում։ Համաձայն եմ։ Փորձիր հապա մի անգամից արտաբերել Նաբուգոդոնոսոր կամ Աշուրբանիպալ կամ մեկ ուրիշը Գիլգամեշ, շումերական Ուրուկ քաղաքի արքայի անունն է։ Նա ապրել է 4.5 տարի առաջ։ Նրա մասին մենք գիտենք ավելին, քան մնացած բոլոր աստվածների, արքաների, հերոսների մասին։ Գիլգամեշի մասին շատ սեպագրություններ կան, նույնիսկ նրան նվիրված երգեր ու պոեմներ են պահպանվել։ Այստեղ դու տեսնում ես Գիլգամեշի պատկերը։ Ահա նա մենամարտում է առյուծի հետ։ Գիլգամեշը խուլուպու կախարդական ծառի մոտ։ Հին աշխարհի ժողովուրդները հիշատակել են Գիլգամեշի բազում հեքիաթային արկածները։ Կավե բնակիչները պատմում են հերոսի սխրագործությունների մասին, ինչպես հույնները Հերակլեսի կամ հռոմեացիները Հերկուլեսի։ Գիլգամեշ, Հերկուլես, Գիլգամեշ։ Նման են։ Վատ չես մտածում։ Գուցե Հերկուլեսը շումերական Գիլգամեշն է։ Այդ մասին ոչ մի տեղ ոչինչ ասված չէ։ Ուրեմն կարելի է ենթադրել, որ դու ճիշտ ես։ Դե ահա, պոեմներից մեկը պատմում է երկնային ցուլ հրեշի հանդեպ տարած Գիլգամեշի հաղթանակի մասին։ Մեկ ուրիշը հրաշալի ծառի խուլուպուի մասին, վիթխարի թռչուն Անզուդայի եւ ծառի վրա բնավորված կախարդական օձի մասին։ Ինանն աստվածուհին Գիլգամեշին խնդրել է սեփական այգում իր տնկած սիրելի ծառի վրայից քշել հրեշներին։ Հերոսը մենամարտելով սպանել է նրանց եւ աստվածուհին նրան թույլ է տվել խուլուպու ծառի արմատներից ու ճյուղերից թմբուկ եւ թմբուկի փայտիկներ պատրաստել։
Իսկ թմբուկը նրա ինչին էր պետք։ Դե միգուցե մարդիկ կարծում էին, որ երկնային ամպրոպը լինում է այն ժամանակ, երբ Գիլգամեշը հարվածում է թմբուկին։ Եվս մի առասպել։ Մի անգամ Գիլգամեշը ճամփա է ընկնում Աստված դարձած իր նախահայր Ուտնապիշտիմին փնտրելու, որպեսզի նրանից իր եւ Ուրուկի ժողովրդի համար անմահություն խնդրի։ Գիլգամեշը ստորգետնյա ուղով կտրում անցնում է արևի Աստված Շամաշին։ Արևելք դուրս գալով նա անցնում է սարեր ու անապատներ, այցելում կախարդական այգի, որտեղ կարող էր ապրել ինչպես դրախտում, բայց Գիլգամեշը շարունակում է ճամփան, որպեսզի տեսնի Ուտնապիշտիմին։ Նա անցնում է մահվան ծովը, հասնում է այն կղզին, ուր ապրում է Աստվածը։ Ուտնապիշտիմն ընդունում է Գիլգամեշին։ Հենց նրանից էլ տեղեկանում է համաշխարհային ջրհեղեղի մասին, որն ապրել էր Ուտնապիշտիմն ու նրա ընտանիքը։ Ուտնապիշտիմը Գիլգամեշին նվիրում է հավերժական ջահելության ծաղիկը։ Գիլգամեշն ուրախանում է, հիմա նա կարող է անմահության ծաղիկն ընծայել իր ժողովրդին։ Բայց գետում լողալու ժամանակ օձը քաշել տարել է ծաղիկը։ Գիլգամեշը մնացել է մահկանացու, ինչպես բոլոր մարդիկ։ Նա չի կարողացել հավասարվել աստվածներին, բայց անմահությունն այնուամենայնիվ ձեռք է բերել։ Հա։ Նա անմահ է ինչ սխրանքներով։ Հա։ Մարդիկ մինչև հիմա հիշում են նրան։ Մի այլ առասպել պատմում է Գիլգամեշի դեպի երկինք ճամփորդելու մասին։ Աստվածները նրան բարձրացրել էին այնտեղ, նստեցրել դղրդացող կրակ արձակող թռչող սարքի մեջ։ Այնտեղից վերևից աստվածները ցույց էին տվել երկիրը, ի զարմանս Գիլգամեշի երկիրը կլոր էր եղել։ Բայց չէ որ մարդիկ վերջերս են իմացել, որ երկիրը գունդ է։ Այո, կարծում էին երկիրը տափարակ է, որ այն գտնվում է ահռելի օվկիանոսի վրա եւ նրան պահում են 3 կետեր կամ 4 կրիաներ, կամ նույնիսկ 3 փղեր։ Ու մեկ էլ Գիլգամեշը պատմում է իր զարմանալի աստղային ճամփորդության մասին եւ այն մասին, թե ինչպես ինքը բարձրացել է կլոր երկիր մոլորակից ավելի ու ավելի վեր։ Բայց չէ որ դա նման է դիեզերանավի թռիչքին կամ թռչող ափսեի։ Ուրեմն աստվածները եկվորներ են։ Ով գիտե, ժամանակակից գիտնականներից ոմանք էլ նույն կարծիքին են։ Նրանք ասում են այլապես ինչպես կարող էին հնաբնակներն իմանալ աստղերի, արևի, լուսնի, մակընթացությունների ու տեղատվությունների օրացույցի մասին։ Իսկ որտեղից գիտեն, որ հնագույն մարդիկ այդ ամենը գիտեին։ Ես գիտեմ, որ նրանք հաստատ գիտեն, որ հնաբնակներն այդ ամենը գիտեին եւ գիտեմ ինչու։ Կարդացել են կավե բնակիչները, որոնց վրա մեծ քանակությամբ գրություններ են թողել շումերները, աքադացիք, բաբելոնացիք։ Նրանք չէ որ արդեն այդ ժամանակ կարողանում էին գրել եւ կարդալ, նույնիսկ գրագրի մասնագիտություն կար, այսինքն մարդ, որը թաց բնակիչի վրա գրեր առնում ամենատարբեր տեղեկությունները։ Սեպագրերով։ Դե ոչ միայն սեպագրերով։ Միջագետքի ժողովուրդներն ունեին նաեւ հիերոգլիֆներ։ Փոքրիկ պատկերներ, որոնք բովանդակ բառեր եւ հասկացություններ էին նշանակում։ Ահա նայիր։ Սա հյուղակ է։ Նման է։ Նավ է։ Աղեղ։ Նետ։ Աման։ Արմավենի։ Իսկ ահա թե ինչպես այդ նշաններն աստիճանաբար դարձել են սեպագրեր։ Սա ավանակ բառն է։ Իսկ ահա այսպես շատ տարիների ընթացքում այն ինչպես է փոխվել մինչև սեպագիր նշան դառնալը։ Սա ցուլ է։ Ահա էլի ցուլ։ Այո, փորձիր հիշել ամեն բառն ինչպես է գրվում։ Բառերն էլ հազարներով են։ Այ հենց դրա համար էլ գրագրողը կամ արտագրողը ամենախրթին մասնագիտություններից մեկն է եղել։ Շատ ու երկար սովորել է պետք։ Մի բնակիչի վրա մի այսպիսի պոեմ է պահպանվել։ Դա մի տղայի պատմածն է։ Նա սովորել է դպրոցում, որը անվանվել է բնակիչների տուն։ Բնակիչների տանը ուսուցիչն ինձ դիտողություն արեց։ Ինչու ես ուշացել։ Ես վախեցա, սիրտս սկսեց սաստիկ ծակել, իսկ նա խփեց ինձ։ Հետո դասով տառապեցի։ Ուսուցիչը ստուգեց իմ պնակիտը, արածիցս դժգոհ մնաց եւ խփեց ինձ։
Ուսուցիչը մեզ հրամայեց, արտագրեք։ Ես վերցրեցի իմ պնակիտը, գրեցի նրա վրա, բայց պնակիտի վրա կար նաև մի բան, որ ես չէի հասկանում, չէի կարողանում կարդալ։ Այդ ժամանակ այն մարդը, որ հետևում էր կարգոկանոնին, ինձ դիտողություն արեց, առանց թույլտվության ինչու էիր խոսում։ Եվ խփեց ինձ։ Նա ասաց. «Ինչու վեր կացար առանց թույլտվության» եւ խփեց ինձ։ Դռնապանն ասաց. «Ինչու գնացիր առանց թույլտվության» եւ խփեց ինձ։ Ինչու գլուխդ իջեցրիր առանց թույլտվության, ինչու ձեռքդ պարզեցիր առանց թույլտվության։ Ծանր է գրագրի ճակատագիրը։ Ես ատում եմ գրագրի ճակատագիրը։ Ահա այսպիսի պատմություն։ Այնուհանդերձ դպրոցում ստացած գիտելիքները թույլ էին տալիս տեղ զբաղեցնել հասարակության մեջ, չլինել սևագործ բանվոր կամ բեռնակիր։ Երբեմն բնակիչների տանը կրթություն ստացած մարդը դառնում էր նշանավոր մեծատոհմիկ մեկը կամ նույնիսկ թագավոր։ Իսկ գիտելիքներն առավել եւս պետք են շինարարներին կամ ճարտարապետներին, չէ որ առանց դրանց ցախատուն էլ չես կառուցի։ Բայց Բաբելոնում ոչ միայն ցախատուն էին կառուցում։ Տես, ինչ գեղեցիկ է։ Իսկ նրանք ինչպես էին քարերը հանել նման բարձունքի վրա, ձեռքերով։ Այ դա էլ հենց հնադարյան շինարարների գլխավոր առեղծվածն է։ Այսօր մենք ոչ մի կերպ չենք կարող հասկանալ, նրանք ինչպես են կանգնեցրել 60 մետր բարձրությամբ շենքերը, ինչպես են նախագծել, ինչպես են հաշվարկել, չունենալով ոչ համակարգիչներ, ոչ էլ նույնիսկ հաշվիչներ։ Նրանք ամբարձիչներ, կռունկներ, բուլդոզերներ, բեռնատարներ չեն ունեցել։ Այդուհանդերձ մարդիկ ոնց են կարողացել քարը մշակել սովորական մուրճով ու հատիճով, քարե մեծ բեկորները պատել գեղակերտ ժանյակների պես նրբարվեստ փորագրությամբ, տասնյակ տոննանոց սալերը վեր հանել տասնահարկ տան բարձրության վրա եւ նրանցով պատրաստել պալատներ, ամրոցներ, տաճարներ եւ բուրգեր։ Իսկ ինչպես են քարը հասցրել շինարարության վայրը։ Այ օրինակ այստեղ Մեսոպոտամիայում շինարարությանը պիտանի բնական քար չկա։ Բնակիչների գրությունը տեղեկացնում են, որ շումերներն ու բաբելոնացիք քարե մեծ բեկորները բերում էին հյուսիսից, Իրանի եւ Հայաստանի լեռնային գոտիներից։ Այնտեղ արդյունահանում էին քարը, մշակում, դնում էին լաստերի վրա եւ գետով լաստավարում։ Եփրատն ու Տիգրիսը հնուց միջագետ կկապել են հարևանների հետ, հնարավորություն են ձեռել առևտուր անել, ապրանք փոխանակել։ Գործվածք գինի, արմավ էին վաճառում, կավե ամանեղեն, ահա եւ շինարարական քարը նույնպես բերում էին հեռավոր սարերից։ Եվ կառուցում էին շատ հեշտ, բայց այ քեզ խնդիր, մեր ժամանակներում մարդիկ շատ են փորձել կրկնել հնադարյան շինարարության եղանակները, բայց բանդորոշ չէր գալիս։ Նույնիսկ ժամանակակից տեխնիկան անզոր է բարձրացնել 100 տոննայանոց քարե բեկորը։ Ոչ մի լաստ նրան չի դիմանա։ Դրա համար են գիտնականները կարծում, որ նրանց ինչ որ մեկն օգնել է։ Կամ էլ նրանք այնպիսի գիտելիքների էին տիրապետում, որոնք ժառանգել էին անհիշելի ժամանակներից անհետացած առավել հնագույն քաղաքակրթությունից։ Դե ինքդ նայիր։ Այս ամրոցի պատերի բարձրությունը 60 մետր է, իսկ լայնությունը մինչև 12։ Նրա վրայով կարող էր անցնել 4 ձիերով լցված զինասայլը։ Թեպետ այն աղյուսով է կառուցվել ոչ թե քարե բեկորներով, միևնույն է, չէ որ աղյուսն այդ բարձրության վրա հասցնելը հեշտ չէր, դժվար էր հաշվարկել այնպես, որ պատը չնստեր կամ չփլվեր սեփական ցանրությունից, դժվար էր դարպասների համար կառուցել հսկայական կամարները, տեսնում ես, այստեղ հենարան չկա, բայց պատը կանգուն է։ Դժվար էր կանգնեցնել հենց դարպասները, դրանք պատրաստված են մայրիների բներից եւ պատված են բրոնզով։ Պատկերացնում եմ ինչ ծանր է եղել։ Եվ դեռ դրանք պետք էր բարձրացնել եւ հագցնել ծխնիների վրա։ Իսկ քաղաքի պատն ունեցել է նմանատիպ 9 դարպասներ, ըստ Բաբելոնի գլխավոր աստվածների թվի։ Ուրեմն հաստատ այլ մոլորակայիններն են օգնել։ Հա։
Իսկ ինչու նրանք մարդկանց չէին սովորեցրել ավելի բարի լինել միմյանց նկատմամբ, չպատերազմել, չավիրել եւ չայրել այդքան դժվարությամբ կառուցված գեղեցիկ պալատները, քաղաքները։ Այդ դեպքում ինչու էին թույլ տվել, որպեսզի հին դարերում ողջ երկրի վրա բոլոր ժողովուրդներն ապրեն ստրկության գոյությամբ։ Ստրուկներ էին դառնում թշնամու բանակի գերի ընկած զինվորները, ստրկության էին տանում գրաված քաղաքների եւ գյուղերի խաղաղ բնակիչներին, հաճախ ստրկացնում էին հարուստին պարտքը չվճարած մարդուն։ Ստրուկներին վերաբերվում էին ընտանի կենդանու նման, նրանցից կարող էին խլել երեխաներին, ընտանիքից բաժանել։ Ստրուկները զրկված էին սեփական տնից, հաճախ նաև ունեցվածքից։ Ստրուկին ստիպում էին աշխատել այնքան, որքան տերն անհրաժեշտ կհամարեր։ Տաժանակիր աշխատանքի դիմաց գերակրում էին ամենահասարակ եւ անսնունդ ուտելիքով։ Ստրուկի հիվանդանալու դեպքում սովորաբար բժիշկ չէին կանչում, կմեռնի ոչինչ, շուկայում կարելի է նորը, առողջը գնել։ Մարդկանց գնում եւ վաճառում էին։ Ցանկացած խալմունքի համար ստրուկին կարելի էր անգամ սպանել, եւ նույնիսկ հենց այնպես։ Վատ տրամադրության ժամանակ օրինակ։ Ճիշտ այդպես։ Եվ սկսում ես մտածել, այլ մոլորակայինները, այդչափ զարգացած քաղաքակրթության ներկայացուցիչները կարող էին արդյոք մարդկանց սովորեցնել կառուցել աշտարակներ եւ միաժամանակ չբացատրել, որ ստրուկը նույնպես մարդ է, ուզում է ընտանիք ունենալ, նույնպես սիրում է իր երեխաներին։ Չէ, պապ, նրանք անպայման կբացատրեին։ Ես էլ եմ այդպես կարծում։ Եվ ընդհանրապես մարդկանց չէին թողնի պատերազմել։ Իհարկե, այլապես հենց ինչ-որ բան մեկի դուրը չէր գալիս, ժողովուրդին հավաքում էր ու գնում հարևաններին սպանելու, գերիների գլուխներն էլ կտրում էր, կարծես թե նրանք մեղավոր էին, որ հարձակվել է իրենց վրա։ Ամեն չնչին բան կարող էր կռվի պատճառ դառնալ։ Ահա օրինակ, թե երկու քաղաքների միջև կռիվն ինչպես է սկսվել։ Կիշ քաղաքի ջուրը հավաքելու համար կառավարիչը պահանջել է, որպեսզի հարևան Ուրուկի բնակիչները խորը առուփորեն։ Պահանջել է եւ վերջ։ Նրանք իհարկե մտադիրել չեն եղել իրենց քաղաքից դուրս գալու եւ օտար կառավարչի համար աշխատելու։ Այդ ժամանակ նա հավաքել է իր զորքը եւ պաշարել անհնազանդ քաղաքը։ Ուրուկի բնակիչները վերջապես դուրս են եկել, բայց արդեն ոչ թե բահու կլունգով, այլ զենքը ձեռքներին եւ ջախջախել են հարևանների բանակը։ Երկու կողմն էլ ունեցել է սպանվածներ եւ վիրավորներ։ Իսկ կառավարչին էլ գերի են վերցրել։ Ոչ, այնուամենայնիվ այլ մոլորակայինները կբացատրեին երկրացիներին, որ պատերազմն անմիտ է ու դաժան։ Կբացատրեին հաստատ։ Ահա մի այլ սովորույթ։ Երբ մահանում էր հայտնի մեծատոհմիկ մեկը, նրա մերձավորներին ու ստրուկներին ստիպում էին թույն ընդունել։ Եվ թաղում էին տիրոջ հետ միասին։ Եղել է, որ մի կառավարչի գերեզմանում թաղել են 6 տղամարդու եւ 68 կնոջ։ Մեկ ուրիշի գերեզմանում 65 տղամարդու եւ կնոջ։ Ինչու էին այդպես վարվում։ Հնում մարդիկ կարծում էին, որ մահանալուց հետո մարդն ընկնում է ստորգետնյա թագավորություն եւ շարունակում է ապրել արդեն այնտեղ այլ աշխարհում։ Դրա համար գերեզման էին դնում այն ամենը, ինչ ծառայել էր նրան կենդանի ժամանակ։ Աղքատի հետ քլունգ կամ թաս, սափոր, զինվորի հետ թուր, հարուստի հետ թանկարժեք իրեր, հագուստ, սննդի պաշարներ եւ ստրուկներ։ Եվ կանայք եւ ձիեր, որպեսզի նա այնտեղ գետնի տակ ապրեր ոչ ավելի վատ, քան այս կյանքում։ Երևի շումերում ապրելը սարսափելի է եղել։ Բոլոր ժամանակներում էլ մարդկանց վիճակվել է տեսնել եւ ուրախություն եւ վիշտ, բոլոր ժամանակներում էլ հրդեհներ են եղել, ջրհեղեղներ, երկրաշարժեր եւ իհարկե պատերազմներ։ Որոշ երկրներում մինչեւ հիմա չի վերացել ստրկությունը։ Ընդհանուր առմամբ Մեսոպոտամիայի ժողովրդի կյանքը ոչնչով չի տարբերվել այլ ժողովուրդների ու այլ ժամանակների կյանքից։ Նրանք հողը գութանով են վարել, հացահատիկ են ցանել, հավաքել եւ հաց թխել։ Նրանք ունեցել են պղնձյա աշխատանքային գործիքներ, զենքնել է եղել պղնձից եւ բրոնզից։ Մարդիկ ավելի ուշ են սովորել երկաթարցությունը հանել եւ հալել։ Նրանք վուշը գործում էին, կտավից հագուստ կարում։ Նաեւ գազանի մորթուց ու ոչխարի բրդից։ Նրանք կարողանում էին ջրանցքներ կառուցել եւ դրանցով ջուրը հասցնել քաղաքները։
Նույնիսկ նավարկում էին այդ ջրանցքներով դեպի լայնահուն գետեր եւ կատարում հեռավոր ճամփորդություններ։ Գետերում ու լճերում ձուկ էին բռնում։ Դե եւ իհարկե որսորդությամբ էին զբաղվում, ձիեր, ուղտեր, կովեր էին պահում։ Իսկ սա ինչ պալատ է։ Այս կառույցը կոչվում է զիկուրատ։ Նման աշտարակներ կառուցվել են Աքքադ պետությունում 5000 տարի առաջ։ Իսկ դրանք այնտեղից բերել են լաստերով։ Նախ եւ առաջ պետք է ավելի ուշադիր լինել։ Ես քեզ արդեն ասել եմ, որ այստեղ Մեսոպոտամիայում տարբեր ժամանակներում գոյություն են ունեցել տարբեր պետություններ, որոնց թվում եւ Աքքադը։ Ուրեմն աշտարակը ոչ մի տեղից էլ չեն բերել։ Երկրորդ, այն ոչ թե քարից է, այլ կավե աղյուսից։ Ինչպես քաղաքի պատը։ Այո, իսկ աղյուսը դա հենց այն շինանյութն է, որը հեշտ է պատրաստվել այստեղ։ Որտեղ շատ կավ կա, ավազ, իսկ գետերի ափերին գետային տիղմ։ Դրա համար էլ միջագետքում անհամեմատ շատ են աղյուսե կառույցները, քան քարե։ Բայց ցավոք սրտի նրանք վատ են պահպանվում, փուլ են գալիս, հողմահարվում։ Այժմ մենք տեսնում ենք դեռևս կանգուն զիկուրատը։ Բախտներս բերել է մեր տանն ունենք պատմություն տանող կախարդական դուռը։ Մենք չէ որ տեղափոխվում ենք ոչ միայն այլ երկրներ, այլև ուրիշ ժամանակներ։ Մենք կարող ենք տեսնել երկիրն ինչպիսի տեսք է ունեցել 1000 տարի առաջ։ Իրականում հիմա, երբ մենք միասին ապրում ենք երկրի վրա, այս գեղեցիկ քաղաքները եւ պետությունները, պալատներն ու տաճարները ժամանակի եւ նվաճող հրոսակների կողմից ավիրվել են եւ վաղուց ընկած են փլատակների տակ։ Շատերը նույնիսկ անհետացել են երկրի երեսից։ Միայն մեծ է բախտ վիճակվել նորից տեսնել նրանց։ Պապ, իսկ բաբելոնյան աշտարակը ո՞րն է։ Միգուցե սա հենց ինքն է։ Գիտնականներից շատերն են այդպես կարծում, չէ որ ոչ ոք չգիտե իրականում նա ինչպիսի տեսք է ունեցել։ Այսպիսի բաբելոնյան աշտարակը նրա կործանումից 2000 տարի անց ապրող նկարիչների երևակայության արդյունքն է։ Բաբելոնյան աշտարակն էլ է աղյուսից կառուցվել, եւ աղյուսներն ամրացվել են ձյութով։ Ձյութը կպչուն թանձր նավթն է։ Ձյութը չորանալով աղյուսներն ամուր միացրել է իրար։ Իսկ թե ինչ նպատակով է կառուցվել աշտարակը, այդ մասին ոչինչ հայտնի չէ։ Թեպետ նրա մասին առասպելներ կան։ Նրա մասին խոսվում է նաև Աստվածաշնչում։ Այդ հեռավոր ժամանակներում բոլոր ժողովուրդները երկրի վրա ապրել են խաղաղ, համերաշխ եւ խոսել են մեկ լեզվով։ Եվ օրերից մի օր մարդիկ որոշել են մինչև երկինքը հասնող աշտարակ կառուցել, որպեսզի հաղորդակցվեն Աստծո հետ։ Բայց Աստված գտել է, որ մարդիկ իր հետ նույն բարձրության վրա չեն կարող լինել եւ խառնել են լեզուները։ Մարդիկ միմյանց այլևս չեն հասկացել, գժտվել են եւ ցիրուցան եղել աշխարհով մեկ, իսկ շինարարությունն էլ կիսատ են թողել։ Այդ ինչպես, չէ որ Աստված միայն երկնքում կամ ամպի վրա չի նստած։ Աստված ամենուրեք է։ Ուրեմն եթե սկսենք կառուցել ոչ թե դեպի վեր, այլ դեպի կողք, իսկ այնտեղ Աստվածն է, որը տեղնուտեղը կվիրավորվի ու կգշտեցնի հարևաններիդ հետ, եւ դուք կսկսեք միմյանց սպանել։ Համաձայն եմ։ Աստված բան ու գործ չունի, մարդկանց պիտի գժտեցնի։ Կարծես թե Աստվածավարի չէ։ Այնուամենայնիվ, այդքան բարձր աշտարակներ ինչու են կառուցել։ Գիտնականները վաղուց նկատել են, որ այդ աշտարակները կառուցվել են այնպիսի տեղերում, որտեղ միջև հորիզոնը կամ անապատ է, կամ ճահճուտ, կամ տափաստան։ Այսինքն այնտեղ, որտեղ սարեր չկան։ Դրանից նրանք եզրակացրել են, որ Մեսոպոտամիայի բնակիչները որևէ լեռնային երկրներից են եկել այստեղ։ Այս հարթությունների վրա նրանք սկսել են կառուցել իրենց հարազատ լեռները հիշեցնող այսպիսի զիկուրատներ։ Եվ այսպիսի զիկուրատի բարձունքին կարծես լեռան վրա կառուցվել է տաճարը։ Չէ որ լքված հայրենիքում նրանք հենց այդպես էին կառուցում տաճարները։
Եվ նման արհեստական սարերի շինության համար ոչինչ չեն խնայել։ Հարավից հսկայական ծառաբներ են բերել, հյուսիսից բերել են շինարարական քարերը, ազնիվ մետաղները, թանկարժեք քարերը։ Այնտեղից էլ հենց հրավիրում էին վիթխարի քարե շենքեր կառուցող բանիմաց վարպետների։ Կավե պնակիտի վրա մի զրույց է պահպանվել, թե ինչպես մի անգամ լեռնային Արատա երկրի բնակիչները հրաժարվել են շինարարական քարը վաճառել շումերներին։ Իսկ վարպետներն էլ հրաժարվել են գալ այստեղ եւ տաճարներ ու զիկուրատներ, աշտարակներ ու ամրոցներ կառուցել։ Եվ այդ ժամանակ նրանց օգնում են աստվածները։ Նրանք քամուն կապկպում են։ Կապկպում են։ Ձեռքերն ու ոտքերը։ Այդպես է պատմում առասպելը։ Այսպիսով քամուն կապկպում են եւ նա չի կարողանում քշել տանել ամպերը, առանց ամպերի Արատայի դաշտերում անձրև չի գալիս եւ այնտեղ ոչինչ չի աճում։ Եվ սով է սկսվում։ Այդ ժամանակ շումերները փոխանակություն են առաջարկում։ Մենք ձեզ հացահատիկ, բակլա, կովեր ու ոչխարներ, արմավներ, իսկ դուք մեզ քար եւ վարպետներ։ Արատան ստիպված համաձայնվում է։ Եվ նորից միջագետքում կառուցվում են եգիպտական բուրգերին նմանվող աշտարակներ։ Պապ, նայիր։ Բուրգերը։ Օհո, մենք արդեն Եգիպտոս ենք հասել։ Հին Եգիպտոս։ Ինչպես։ Չէ՞ որ դա Աֆրիկայում է։ Մենք ինչպես ենք Աֆրիկա ընկել։ Ցամաքով, այսինքն գետնի վրայով։ Դեռևս 150 տարի առաջ Աֆրիկան մի նեղ պարանոցով անջատված է եղել Ասիայից, մինչև կառուցել են Սուեզի ջրանցքը, որը միացրել է Կարմիր եւ Միջերկրական ծովերը։ Բայց փարավոնների ժամանակ կարելի էր ոտքով գալ այստեղ, կամ ուխտերով։ Զավթիչները գալիս էին զենքերով, զինասայլերով եւ ձիերով։ Նրանց պատկերները դու կտեսնես Եգիպտոսի պալատների եւ բուրգերի որմնանկարներում։ Բայց նկատի ունեցիր, ողջ Եգիպտոսը դիտել իհարկե չենք կարող։ Եթե չշտապենք, տուն վերադառնալն ավելի կդժվարանա։ Սուեզի ջրանցքն էլ կառուցած կլինեն։ Միգուցե կհասցնենք։ Ինչու շտապենք։ Ավելի լավ է վայելենք մեր հաճույքը։ Մեկ ուրիշ անգամ գանք այստեղ։ Եվ մի ամբողջ օր։ Ավելի վաղ դուրս կգանք տնից։ Դու կարթնանաս։ Հանուն Եգիպտոսի։ Ուրեմն վերջ։ Վերադառնում ենք։ Փակում ենք աչքերը։ Խորդանոց չէ, այլ ժամանակի մեքենա։